ընդունեցին 3-րդ անգամ ձեզ Բերմանիային ենթարկել, կպատմեք ինչքան պահեցին, ինչ եղավ, արդյոք ինչ-որ բռնաճնշումներ եղան ձեր նկատմամբ, թե ոչ։ Ցավոք սրտի, այո, 3-րդ անգամներ, բայց հույս ունեմ, որ սա վերջինը կլինի, ընդհանրապես Հայաստանում քաղաքացին հանրային միջոցառմանը մասնակցելու համար բերման կենթարկվի, քաղաքական գործիչներին իրենց քաղաքական գործունեության համար ազատությունից ինչ-որ ժամանակ հատված կզրկեն, մարդու հիմնարար ազատությունները խախտվեն, հատկապես կարծիք ունենալու, տեղեկություն ստանալու առումով նաև ստանդարտ վիճակ է, ակնհայտ է, որ այս օրերին ոստիկանությունը կատարում է ապօրինի հրամաններ, սա ակնհայտ է, նույնիսկ այն պատրվակը, որ իբրև թե ամսի 21-ի իրադարձությունների հետ կապված են մարդկանց բերման ենթարկում, ակնհայտ է, չէ, այն նկարը, որ տարածվել է Facebook-ով տարեց կնոջ բերման ենթարկելու փաստով, ակնհայտ է, որ այդ կինը այդ պահին այդտեղ չէր կարող ուղարկի լինել։ Եվ տարիքի առումով, և պատվարժանության առումով իրեն թույլ չէր կարող տալ, որ ինքը զանգվածային անկարգության մասնակից լիներ։ Զանգվածային անկարգություններ Հայաստանում միշտ իրականացել են իշխանությունները, կամ իրենց, այսպես ասեմ, իրենց կողմից ուղարկված մարդիկ։ Եվ եթե մի քանի քաղաքացի, ասենք երիտասարդներ, մի փոքր տաքարանություն դրսևորելով տրվել են այդ սադրանքին, մասնակիցն են դարձել սադրանքին, դա դեռ չի նշանակում, որ մեր քաղաքացիները իրենք սադրի չեն կամ անկարգություններ հրահրողները։ Եվ նաև անչափահասների բերման ենթարկելու փաստը, նաև տարիքով ավակների բերման ենթարկելու փաստը ցույց է տալիս, որ դա ամսի 21-ի գործի հետ բացարձակ կապ չունի։ Փառք Աստծո, ձեր լրագրողների տոկնությամբ ձեզանի չատ իրենք այնտեղ արդեն տեսախցիկներ ունեն այդ հատվածում, նկարում են, իրենք ունեն բոլորի, այսպես ասեմ, տվյալները, և պատահական չէ, որ շատ քաղաքացիներ նկատել են, ինչպես են մարդկանց բերման ենթարկել, մցել շարքերը, հետո շարքերից հետո ազատ են թողել, որովհետև իրենց մարդիկ են եղել, կամ բերման ենթարկելու պահին լսել են լրագրողը, թե ինչպես են ասում, զգուշարը, սա մեր մարդն է, այսինքն ակնհայտ է եղել դա։ Եվ երեկվա ըստեղության այդ տոտալ բերման ենթարկելու նաև Ալեք Ենիկոմշյանի, Լևոն Բարսեղյանի և Արմեն Մելիքյանի ձերբակալությունները ըստեղության հատուկ նախատեսված են եղել, որպեսզի նրանց չեզոքացնեն քաղաքական այս գործընթացից։ Բերման ենթարկելուց տեղափոխությունը տեղի ունեցել ըստ ստեղության, կարելի ասել, անմարդկային պայմաններում, այն առումով, որ շատ մեծ թվով քաղաքացիների, որտեղ ես էի ամենայն դեպս գտնվում, տեղավորել են այն Աբիզյանի կոչվող մեքենայում, այն խորհրդային ժամանակ հատվածի բանտերի համար նախատեսված մեքենաներում, որտեղ համապատասխան ոչ պայմաններ կային, ոչ էլ տարածություն կար, որպեսզի տեղափոխեին, և շատ էին մեկ մեքենայի մեջ, և պատահական չէ, որ ըստ էության կարելի ասել հեղձուցիչ վիճակ էր մեքենայի մեջ։ Ըստ էության այն վայրը, որտեղ տարան, Լևոն Բարսեղյանը շատ լավ խոսք ունի, կոնսլագեր, լրիվ կոնսլագեր էր ամբողջովին, դիմակավորված համազգեստավոր մարդկանցով, ավտոմատներով, չգիտեմ, շարքերով, մեր պատկերացած համակենտրոն ասման ճամբարից երևի բացակայում մեր փշալարը և շների հաչոցը, բայց դա բարեբախտաբար այդ երկու գործոնը չկար։
Սկզբում ֆիզկուլտուրայի դալիճ տարան, հետո ֆիզկուլտուրայի դալիճից հետո տարան դուրս, որտեղ տեղել չկար, այդ ծխելու վայրը, կուռիլկա կոչվածը, ծխարանը։ Եվ որից հետո հետաքննիչները սկսեցին գործողությունը։ Ճիշտն ասած, այն խմբով, որ մենք գնացել էինք, մենք կարծես թե սկզբնական շրջանում հետաքննիչների հետ աշխատելու բախտին արժանացանք, նույնիսկ այդ պարագայում մենք 3.5 ժամ մնացել ենք, այսինքն մենք ասելով կոնկրետ ես, Դավիթ Սանասարյանը, Եղիշե Երկան, Եղիշե Պետրոսյանը, Անդրեաս Ղուկասյանը, Սարոս Սարոյանը, թեև Սարոս Սարոյանին ավելի ուշ երևի, այս չորսս էինք, և Արմեն Մկրչյանը Հայազնից։ Այսինքն ակնհայտ էր, որ մեզ հետ գնացած մնացածները 3.5 ժամից ավել էին մնալու, դա ակնհայտ էր, որովհետև մինչև իրենց հետ գործերը անեին, այն անհրաժեշտ քայլերը արդեն բավականին ժամանակ կանցներ։ Որից հետո, արդեն այդ 3.5 ժամից հետո հայտնվեցինք քնչական կոմիտեում, կոմիտասում, որտեղ արդեն քնիչները սկսեցին աշխատել, արձակնություն էր, իբրև թե, որտեղ արձակնության նյութը չկար։ Իսկ զբանը բեր… Իսկ անկավիճակում այդ պահում արտահայտությունը… Չգիտեմ, ես ընդհանրապես ոչ բերման ենթարկվելուց եմ իմացել, թե ինչու են բերման ենթարկվում, ոչ հետագայում արդեն իմանալով կարգավիճակը, իբրև չէ զանգվածային անկարգությունների մասնակցի կասկածանք, այդպես էր որակավորված։ Ըստ էության, նաև իմիջիալոց ասեմ, որ փաստաբանից չեմ կարողացել օգտվել բերման ժամանակահատվածում, մինչև քնչական կոմիտե փաստաբանից չեմ կարողացել օգտվել, ճիշտ է, փաստաբանս եկավ վերջի հատվածում, արդեն ես հետաքնիչների մոտ էի, բայց միևնույն է, իրեն թույլ չէին տվել, որովհետև դա համարվում է զորամաս, 1033 զորամասն է, իսկ այնտեղ ի տարբերություն ոստիկանության բաժանմունքների բացառապես պետի թույլտվությամբ կարող են տարածք մուտ գործել։ Եվ ակնհայտ է, որ մեզ համար խնդիր էր փաստաբանի հետ առնչվելը։ Որևէ հարցի չեմ պատասխանել, որովհետև որևէ հարցի պատասխանելու համար ինչ-որ ձևով պետք է առնչություն ունենաս դրան։ Եթե առնչություն չունես և գիտես հստակ, որ քո քաղաքական գործնայությունը, քո ընդդիմադիր գործնայությունը սահմանափակելու համար են դա արել, որպես քաղաքացի քո հիմնարար ազատությունները սահմանափակելու են դա արել, օգտվելով սահմանադրությունից, որ ինձ թույլ է տալիս լռել, ես լռել եմ։ Իսկ ինչ բնույթի հարցեր էին պարոն Մարտիրոսյանի հետաքնիչների պարագայում նույնիսկ հարցերը չեղա, որովհետև ասել եմ ի սկզբանե, որևէ հարցի չեմ պատասխանելու, որևէ թղթի տակ չեմ ստորագրելու, ինչ արել եմ։ Քնիչի մոտ ընդամենը հարցրեց այդ օրը որտեղ եք եղել եւ այլ եւ այլ, էլի ասել եմ որևէ հարցի չեմ պատասխանելու, որովհետև իմաստը չկա, դրա ակնհայտ է, իրենք շատ հանգիստ, եթե ինչ-որ փաստեր ունենային, ընդհացակարգին համաձայն քնիչը ծանություն կգրեր, կասեր պարոն Մարտիրոսյան, այսօր այսին ժամին եղեք այստեղ հարցակնության համար, բայց քանի որ նմանատիպ փաստ գոյություն չունի ուղարկի, պարզ է, ընդամենը խնդիր էր դրված մեզ ազատությունից զրկելով թույլ չտալ մասնակցել երեկվա գործողություններին, հարահավաքին։ Սա դա իհարկե ակնհայտ էր ինձ համար այն պարզ պատճառով, որ երբ հարահավաքը վերջացել էր Խորենացի փողոցում, մեզ անմիջապես բաց թողեցին։ Պարոն Մարտիրոսյան, կխնդրեմ ձեր գնահատականը, առաջադրվում է մեղադրանքներ տարբեր անձանցներին, Վարսեգյանին օրինակ, կամ չի առաջադրվում, բայց էլի անձը շարունակում է մնալ ազատ, ազերված, Ալեք Գենիկ Գոմշյանի,
Absurd. Այո, ի՞նչ է հա կատարվում իրավապահ համակարգը, ի՞նչ վիճակի մեջ է գտնվում։ Ըստ էության մենք ունենք դասական վիճակ, երբ անօրինականություն է երկրում տիրում իշխանության կողմից, այսինքն սահմանադրական կարգերը, իրավական նորմերը գոյություն չունեն, չեն աշխատում, կամայականություն է, կամ օրենքով դրված լիազորությունները չարաշահվում են։ Ինչ անենք ոստիկանությունը, որ ուշկիրառելու հնարավորություն ունի, զինված է եւ այլ եւ այլ, պետք է թույլ տան իրենց այդպիսի քայլեր կատարել։ Սա նշանակում է, որ իրենք գտնում են ամբողջովին ապօրինության դաշտում, այսինքն մենք ոչ թե գործ ունենք իրավական նորմերի քայլերի հետ, այլ մենք գործ ունենք բացարձակ ապօրինությունների, ըստ էության հանցագործությունների, որտեղ դա զանգվածային է, իրենից ենթադրում է արդեն հանցագործություն, հանցագործության հետ իշխանությունները հանցագործություն են իրականացնում հերթական անգամ։ Ընդ որում մենք տեսանք, որ նմանատիպ իրավիճակեր ամսի 17-ին, եւ համատարած բոլորին նորից բերման են ենթարկում։ Մի կողմից իհարկե այս ապօրինությունները կան, մյուս կողմից էլ սա ցույց է տալիս, որ իշխանությունները այլևս կարծեք թե ի վիճակի չեն օրենքի շրջանակում գործել, ցույց է տալիս, որ իշխանությունները վախեցած են։ Դրա համար ես կարծում եմ մենք մի բան ունենք անելու, դա պետք է շարունակենք մեր քաղաքական պայքարը, պետք է շարունակենք Հայաստանի Հանրապետության ազատագրումը ըստ էության։ Սա ազատագրական շարժում է բարձրագույն իմաստով։